government in exile in Brussels, defending human rights, Armenian rights to the Western Armenian. For three consecutive years, he addressed American Kurds in California and Maryland. He is the author of The Struggle for Kirkuk, published by Brigger and Brigger International Studies. Will you please welcome Dr. Henry Astarjian. Հազար ութ հարյուր յոթանասուն վեցին,
շուրջ 300,000 հայոցներ սպանեցին նահանգեցին աշխարհը մնաց հանդարտ 1909-ի ապրիլին դխրահրճակ օսմանյան սահմանադրությունն էր եւ քահանաներն ու մուլլաները քելյուղախարն հրավարակավ եւ պայմանություն կերոզեին Իստանբուլի մեջ Ադանայի Թուրք ժողովուրդը Այո նույն իսկ Թուրք ժողովուրդը 30,000 հայեր չարեց աշխարհը մնաց 1915-ի ապրիլին նախորդ չափված, ցեղված, վավերացված հայության ցեղասպանությունը սկսավ բնաչինչելով 1.5 միլիոն հայոցիներ։ Աշխարհը մնաց անդարտել։ Ցար այդ ցեղությունը շարունակվի այս կամ այն ձևով։ Մեր աշխովին կոտորեցին Եվ ոչինչ չհանցեցին որպես 20-րդ դարում առաջին ցեղասպանությունը գործես բաժին մոլորա։ Մեզի համար բարձամ քչե թե մերին առաջինն է։ Մեզի համար բարձամ քչե թե Հիտլերը մեր ցեղասպանությունը օրինակ վերածե հոլոկոստի գործակալներն առաջ։ Մեզի համար բարձամ քչե թե 30 պետություններ այսօր կճանչնան մեր երկրը որպես ցեղասպանություն եւ հանրապետ դիտեն դուրյան։ Նաեւ բարձրանքը դիտի չնա, եթե օրն միացյալ ազգերու գերմագերությունը կամ միացյալ նահանգները ճանչնան ոչերը որպես ջենոցիդ։ Սակայն պայման է, որ մենք Սակայն պայման է, որ մենք գարչած կյանքի բոլոր իշխանությունները հանգարելով գոյանեցին։ Ապրեցան արդյունքով, սակայն առանց հանգան ժողովրդության։ Մենք գոյանեցին։ Մեր մեջերը մեզ հիշեցուցին, թե մենք մեծ ազգի մզավարներն ենք։ Հալիրով Սակայն ոչ ճանաչում։ Թե մենք մեծ ազգ ենք, շինարար ազգ ենք, ստեղծագործ ազգ ենք, հմուտ, քիրի, երկրագիտության, գիտության, գեղարվեստի եւ մարդկային իրավունքներով։ Մենք քաղաքագիր ազատներ ժողովուրդ ենք։ Մենք 1 միլիոն հազարներ ենք այն, Մենք գործունեցինք 700,000-ը ավելի հայեր, որոնք բռնիորեն իսլամացան։ Անոնց դարապանքն ու ավերժանքը դեր դարձան մեր սրտերում մեջ։ Իսկ երասը ձով բրգեցեք մեզ, մենք ապրիստոնյա հայերը։ Ցարն պատարող անվանից։ Մենք գործունեցինք մեր գիլիգյան, մեր արևմտյան Հայաստանը, մենք նաև գործունեցինք մեր կապտական կողմնացույցը, մենք մեր աշխատանքը եղավ թրքատկիացությունը ընդհանրացնել, Թուրքիան դատավարդել եւ բնդել, թե անոնք հրավարական ընդունին իրենց ոչռակորչությունը որպես ջենոսայդ, ապա հատուցումներ կան։ Դաշնեք դարիներ առաջ վճռված այս դեսլականը դեր զորույ է։ Այս ծախով դեսլականը մեզի կործի նձեց, դարիներում դաշան աշխատանքը մեզի շատ սուգին ստեցավ։ Թուրքերը ոչ առաջինի կտունին և ոչ այլ երկրորդը։ Իրենց համար ներկավիճակը շատ ծերնդույ է։ Հմուտ քաղաքականությամբ Անոնք հաջողեցան մեր հոգեկան, մտական եւ քաղաքական դրամատուրգը վադնել, սպարել եւ մեր երախտը հողային պահանջատիպ դնել, շեղել դեպի մարդկային իրավունքներու ալբում դիտին։
Եվ մենք դիտակապար գամ միամդորեն այդ ճամփան որտեղ են եւ դաշնակ դարիները իբեր այդ դեսլագանին բաց մնացած ժամանակ ուներ ժամանակ ուներ հարուրյան ծիրելի արմենիցներ դպաստեն թե աշկանավարը քոչե մեզ դեպի չի ասում ինչ ուրանալ լավ Թուրքիան ցեղասպանութիւն է ճանաչել թե ոչ մեր արդար մահանջքը մեր հողերն են հարկ է որ մենք դիրանանք արևմտյան Հայաստանին ապա գերակորձենք մեր ժողովրդի արդար մահանջքը միացյալ ազատ անկախ Հայաստան վերջերս ավելի քան 2000 եկեղեցիներու վերադարձ մահանջված է Մեկ դարձեն այդ եղած է նշանակել դիտումները Սուրբ Կիրակոս եկեղեցին նորոգված մեզի վերադարձություն։ Այո, մենք շնորհակալ ենք Մարաբան Քյուրք քաղաքապետ Դեմիրպաշին, որ բերական գումարներով վերակառուցեց Սուրբ Կիրակոսը, սակայն Ինչ արժե եկեղեցին առանց հավատացյալներու։ Հարց դվավ Արմենիայում իր խնդիրը երբ գայցել է Ուկրաինայում։ Այո, ինչ արժե։ Սուրբ Կիրակոսի ժեստը ապոր ըլլարով մեկտեղ ոչ քրդական և ոչ էլ հայկական մահանջները գերակորդել։ Եկեղեցիներու վերադարձը ցանկալի է, սակայն ոչ բավարար։ Եվ ոչ այլ հայ տանին լուծում, մենք պահանջարեր ժողովուրդ են, և ոչ թե ողորմություն խնդրող մուրացկան միլլետ։ Հարկ է, թե մենք մեր հայրենիքին դիրանանք, մեկ մեր ճարդի քրդինքներով, և ոչ թե ուրիշներու ողորմությունը խնդրելով։ Քաչ գիտենք, թե ոչ ոք մեր հայրենիքը մեզի պիտի հարանցնե դժմարդությունը գործադրելու համար։ Ազատությունը կարգումի չի դրվի։ Բեդություններ ունին իրենց շահերը, սխալ է ակնկալել, որ առոմ զոհեն իրենց շահերը հանում արևմտյան Հայաստանի ազատագրման։ Հայոց պատմությունը ցեղասպանութեան չի սկսիր և անով բալ չի վերջանար։ Մենք հազարավոր տարիներ ապրած ենք մեր հողերում վրա, մեր խաղաղ, մեր աղետալի և մեր քերիշխան։ Այս բոլորի ընթացքին միշտ ապրծած ենք մեր ֆիզիկական և հոգեկան հոյավիճակը պահել, վերանորոգել, ապաշարունակել։ Այսպես է եղած Հայուն իրավիճակը։ Այսօր շրջանի անգարյուն այդ բացահայտ թրությունը սարկած է մեզ ահազանգիմը դեմ հանդիման, որը կվարտադրե ճշտել մեր ներկա քաղաքական ուղին, հստակորեն բնորոշել մեր պահանջները, սրել մեր թիրախը, փյուրեղացնել մեր գործելակերպը, թամպել և պայդել Սասնա Հայրենիքին։ Ապա անցնիր գործի։ Հարկ է, որ ցեղասպանությունը ըլլար մեր պայքարի մեկնակետը և ոչ թե հոգեկան քաղաքական հանգրվանը։ Այսօր ավելի քան երբեք արևմտյան Հայաստանը պատմական անախնդած վտանգի դակ է։ Քյուրդերը մեր հողերը կրաված գաշխատին ունենալ իրենց միացյալ ազատ անկախ Քրդիստանը։ Որը գտնկե մեր վանը, մեր մուշը, մեր բիտլիսը, մեր գարինը, մեր դրավիզոնը, մեր արդյան դաշտը։ Մեզի համար ազատի ժամը հնչած արդեն, իսկ ուդերուն համար ազատակության հողը։ Իրենց ձրակիլը կործատրելու համար Քյուրդերը հաջողած են Քյուրդ անհատը պատրաստել, անոնց միտքը զարգացնել և փոխել հաշիվատականությանը
հեղափոխության։ Հանոմ հաջողած են եվրոպական հանրային կարծիքը պատրաստել իրենց իրենց ստադիին հաստատելով հաքսորիա պարլամենտը Բելգիայում։ Հանոմ հաջողած են ներկայացնել քրդական քաղաքը որպես 30 միլիոն ժողովրդի մարդկային իրավունքներու թագ։ Այս քրդյան զարգացումը քրդերը կբարձրին թուրք իշխանություններու անխոհեր քաղաքականության ընկերային և տնտեսական հիմար համոզումներուն և գործունեության Օսմանյան հարձակներեն զայր նորակառուց կեմանական համակարգը առաջին հերթին հավատեց քուրդ ականները։ Այս առարկա ավելիով քրքրեց քուրդ աշխատները և ամրապնդեց իրենց հանրապետության պայքարը։ Ավելի ան ուրացավ քուրդ ցեղի մտորիկունը և անոնց ականեց վերնային թուրքեր։ Քրդերեն խոսի նարակները։ 1938-ին դերսինի մեջ դաստիակ հազարավոր քյուրդ ուներն մահվան են։ Հալածանքը այսօրից կշարունակվի։ Այս բոլորը հեղափոխության բարար հող պատրաստեց քյուրդերուն համար։ Շովինիստ ֆաշիստ թուրք իշխանությունները հրին քյուրդերուն այն ինչ որ քյուրդերը հրաձեին մեզի։ Այս անգամ Համիդիա Ալայմարեի փոխարեն խորություներով Վիլեջ Գարդ 1984-ին քրդական համորական ուսացությունը Զիլինյան ապստամբության դիմեց, որը կշարունակվի մինչև այսօր։ Մենք քրդական թատը կբաժնենք որպես դեժյուրե իրավունք։ Արդար չէ որ 30 միլիոն ազգը, որը հազարավոր դարիներ ապրած է այդ հողին վրա, մնաց զոհ թուրանական, քերիշխանության և գաղաքումներում։ Մենք բաժնենք իրենց ազգային իրավունքները, սակայն ոչ ի հաշիվ մեր արդար իրավունքներում և բաժնելու։ Մենք քյուրդերը ճանաչած ենք որպես գոշտ, գոբին, անուս, մարդասպան, քող ավազակ, մեր գիներն ու աղջիկները արևանքով օջրակով ցեղ և ըստ այնմ կազմած են խիստ բարձրաստիճան զգացումներ և կարծիքներ իրենց հանդեպ, որը 100 տարիով ժամանակավրև է։ Ժամանակն է, որ վերակենենք այդ փորձը։ Այսօր քուրդ ղեկավարությունը ուսյալ է, ունի արդիր մտածողության մտավորականներ, ազատ և առողջ մամուլ, թատրոն և երաժշտություն, քաղաքական դեմոկրատական հասունություն, բոլոր խաբերեն պրոգրամասունություններեն և գիներեն բաղկացած պարլամենտումը Բրյուսելի մեջ, ուր խոսքի ազատությունը քերազած է։ Այս է հասունությունները։ Պարլամենտումը, որուն առաջին մանիֆեստոն և դուք թերևս չեք դերասը, որուն առաջին մանիֆեստոն եղած է մեր ցեղասպանութիւնը ճանաչել որպես գենոսայդ և քրդի ոչռահանութիւնները խոստումանին մեղանչել և հայ ժողովրդի ներողությունը։ Ասի իրենց առաջին մանիֆեստոն է։ Պարլամենտը, որը հյուրընկալած է Հայոցիմը և թույլ տված անոր, որ ան ներկայացնե իր ժողովրդին հողային պահանջները Սևրի դաշնակրին համացայն ազատորեն պարլամենտին մեջ։ Պարլամենտը, ուր մեր հայրենիք օրհնենքը, հնչած է բոլորին հարևի գնալու։ Պարլամենտը, որուն հեղափոխական գլխավորը իրարայժշտությունն ու երկիչը եղած է Արամե Դիտրան Մանուկյանը։ Այս բոլորը, այս գրողություններուն ագատարեց լալեն վերջ, արդար է հարց դալ, թե մենք ուր ենք,
Ուրեմն մենք այս հարմիջական երաժշտի մեջ ինչու՞ մեր ժողովուրդը այս երաժշտությունները դեղյակ չէ, մանավանդ որ արևմտյան Հայաստանը հավիտենական գործընթացներով դատել է։ Հայաստանի քրկությունը և մեր քրմի իսլամացած և այլերուն քրկությունը մեր ջիգին վարդում է։ Մենք հաշվելու ենք մեր հավաքած սերունդին, իրենց պատկանող հայրենիքը, իրենց ժառանգը չպահանջելու ուսումը։ Այս բոլորի մեջ մեկ բան բացահայտ է։ Գաման թե ագաման մեր ճակատագրական ապագան քյուրդերուն հետ է, և մեր գործընկերները քյուրդերն են, իրենց հետ բանախոսությունը անխուսափելի և անհրաժեշտ է։ Այս առաջարկը երբեք անխորտ չէ մեզի, բազմական օրեն մենք համագործակցած ենք քյուրդ ազատագրական շարժումներուն։ 1843-ին պրինց Պետրխանը հայերը և քյուրդերը պատերցած 40,000 հոգինով բանակ մգարմեց և պատերազմեցավ Օսմանյան Ղարաբաղյան տեղը։ 1927-ին հայ հեղափոխական թաշնակցությունը խոյբուն կոչված թաշնակրով քյուրդերուն հետ մասնակցեցավ Արարատյան դաշտի զինյալ ամուսնալուծությանը, բարձրացավ։ Մալխաս Նուգարո Սասունին շուկումներ ունեցան ավաներուն հետ հայ քյուրդ փոխհարաբերությունները զարգացնելու համար։ Հաշտուկը եղավ ուսումնասիրության կոչարանին։ Հիմա թարան ուտրությունը փոխված են հայ քյուրդ փոխհարաբերություններու նախաձեռնությունը և հորոգույթը երկու գողերուն բարդակարություն։ Քյուրդերը Սուրբ Կիրակոսով և պարլամենտի առաջին մանիֆեստոյով առաջին քայլերը արած են դերսնի մեջ հայկական երկրի և բարի փառատոն կազմեցին, հաղթամարը բացին, մենք էլ իրենց հնարավորություններուն մասնակցելով իրենց հարգեցին։ Այս բոլորը բարեկեցական ժեստեր են, սակայն երբեք ուզում մեր պահանջներուն Արևմտյան Հայաստանի վերադարձին։ Մեր պահանջը մերն են այնքան ադեն, որ մենք անոնց դեր գնալ։ Իսկ դեր գնալը մտքի և հոգիկան բարդությանքն է։ Դեր գնալը պահանջատիպություն է, որը կարիք ունի լուրջ աշխատանքի։ Դեր գնալը աշխատանքի։ Հետևաբար հարկ է, առաջին, հարկ է ստեղծել և հիմնավորել ասկային զուտ քաղաքական, ոչ ընկերային կազմակերպությունը հավելյալ և զուգահեռ, գրգնեմ և շեշտեմ, հավելյալ և զուգահեռ ԵՀՍ-ին, որուն պարտականությունը ըլլալ, քննել, ուսումնասիրել քյուրդ, հայ, փող հարաբերությունները և ստայնում գործնական առաջարկներ ներկայացնել հարգորանին։ Երկրորդ, հարկ է խմբել միջազգային միջավայր ունեցող հայ և օտարական ուսումնասիրություններ, որով մտնի գործի և հետապնդեր սերվի դաշնակիրը։ Ինչ այս դաշնակիրը, որի մասին աշխատ ես կխոսեմ։ 1920-ին Ասկերու լիգան, League of Nations, գժողվեր Սևրի քաղաքին մեջ, Ֆրանսա, իր օրագարկի բարդված Օսմանյան գարսելությունը բաժնել և դալ ձանազան Ասկերուն իրավունքները։ Հոտված 88-93 գպնորոշե Արևմտյան Հայաստանի իրավունքները և հողային սահմանները ըստ քարտեզմը, որը պատրաստված է նախակա ուդրովոցինի դողը։ Հետևաբար այդ գանբանվի որպես ուդրովոցինյան կարտեզ։ Այս դաշնակիրը և ուդրովոցինյան կարտեզը
մեր այսօրվա հայ քաղաքի վահանչադրության միջազգային օրենսդրական հիմքն է եւ մեր հավատամքը։ Այսօր գարելի է ասել, ծեր ողջ է, սակայն պատարող իր քույրը դարբեր բոլոր կորձածվի դարբեր բնություններով օգնե։ Եվրոպայի համար անկացի ունե կախված թուրքերու կտղին, որը կործածել թուրքյան գարկի կերելու համար։ Թուրքյու համար ան հավիդանական սպարնալիկ բնեք, քանի որ դաշինքը ամեն մարզի մեջ իրենց մանցապարտ նշածն։ Մեզի համար այն հաստար հմուր միջազգային կետի վրա գայում, մեր իրավունքները պաշտպանող վավերակիր մնալ։ Իսկ քյուրդերուն համար քաղցր թուտու ապրումը սվիդենցավը։ Մեր թադը շատ ագենհայր է, սակայն շատ խրկին է, բայց սերը լիովին կոհացին է մեր բանդիները։ Այս տաշնակիրը միցավով սրդի մեկով մեն երեսի վրա ծկված է։ Մենք իրավունքը չունենք անդեսել թանկագին սևը։ Մենք իրավունքը չունենք միացյալ ազատ անկախ Հայաստանի վահանչը անդեսել կամ հետաձգել։ Մենք իրավունքը չունենք մեր ամեն ձեռնարկներուն միացյալ Հայաստանով ոգևորել հայ ժողովուրդը առանց քրոնական քայլմարներու։ Մենք իրավունքը չունենք խանդավառվել հավատացյալների ձուր քարիմի եղեցիներով վերադարձով, ոչ ոք իրավունք ունի մեր հայրենիքը թանգարանի վերածել, ոչ ոք իրավունք ունի մեզ հրմշտիկել հոսկամոն, ինչպես նրին Սումգայիթ և հիմա Քեսավի մեջ։ Մենք ոչ ճանասպան, ոչ լանգան և ոչ արմուրացկան ժողովուրդ են։ Թող մեր թշնամիները գիտան, թող մեր թշնամիները քաջ գիտան, թե երբ քանակը ոսկորին հասնի, 10 միլիոն հայեր իրենց բակայով, սերջով, ռաֆիով, զրահաբար ուսուսի պիտի գնան իրենց հայրենիքը պաշտպանելու համար։ Այս ժողովուրդը վճռական է և խիզախ Արցախը մտա։ Ալիր գացուկ, բանչադեր գացուկ, վճռական գացուկ, խիզախ գացուկ, մեր տակ հեղափոխության և ողի ընտանի ընձեզ։ Thank you.